Ժողովուրդը Տերտ Նարդ գործնախարարությանը պաշտոնական հարցում է ուղարկել՝ բարձելու 5 առաջարկ կետերն ինչ միջոցով են պաշտոնական Երևանին փոխանցվել։ Ուղիղ կապով թե օրինակ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների միջոցով։ Նախարարությունը Տերտի հարցմանը պատասխանել է։ Ադրբեջանական կողմի առաջարկները հայկական կողմին փոխանցվել են դիվանագիտական խողովակներով եւ հասցեագրված են Հայաստանի իշխանություններին։ Ինչ դիվանագիտական խողովակի մասին է խոսքը, երբ Հայաստանն ու Ադրբեջանը որևէ տեսակի շփումներ չունեն։ Աղավնիով լուր ուղարկելու մեթոդն արդեն մի քանի հազարամյակ դուրս է կիրառությունից։ Նախարարությունը խուսափել է նաև հստակ պատասխանել հարցին, թե ում են հասցեագրված Ադրբեջանի առաջարկ կետերը, ըստ երևույթին ապահովագրելով հետագայում որևէ մեկին հարվածի տակ դնելուց, գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է, Արցախի սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովն ավարտել է հայեցակարգային հանձնաժողովի ներկայացրած առաջարկների քննարկումը եւ եկել ընդհանուր հայտարարի, որ առաջիկա երկու շաբաթների ընթացքում պատրաստ կլինի սահմանադրության բարեփոխումների հայեցակարգը։ 1-2 ամիս հետո էլ հայեցակարգը կներկայացվի հանրային քննարկման։ Հանձնաժողովի Թերթի աղբյուրն ասել է, որ առանցքային փոփոխությունները պետության կառավարման ձևին են առնչվում։ Ներկայիս սուպերնախագահական համակարգից անցում է կատարվելու նախկին կիսանախագահական համակարգի դրանից բխող փոփոխություններով։ Սահմանադրության անցումային դրույթներում էլ ամրագրվելու է, որ 2023 թվականին անցկացվելու են ազգային ժողովի, իսկ 2024-ին նախագահի արտահերտ ընտրություններ, գրում է Թերթը։ Փաստ Թերթի տեղեկություններով Երևանի պետական համալսարանում կրկերը չեն հանդարտվում։ Ընդհակառակը գնալով ավելի ու ավելի են մեծանում դժգոհությունները բուհի ղեկավարությունից, ավելի ստույգ ռեկտորից։ Վերջին 1 ամսվա ընթացքում Երևանի պետական համալսարանում լուրջ կրճատումներ են տեղի ունենում։ Նախատեսվում են նաև նորերը։ Համալսարանի նոր ղեկավարությունը որոշել է ամբիոնների միավորումներ իրականացնել, ինչի հետևանքով մի շարք փորձառու դասախոսներ, այդ թվում գիտությունների դոկտորներ, պրոֆեսորներ, ուղղակի դուրս են մնում համալսարանից, քանի որ դասաժամերի խնդիր կա։ Թերթի տեղեկություններով միավորված ամբիոնների վարիչ են հիմնականը նշանակվում այնպիսի անձինք, ովքեր կամ ընդգծված իշխանամետ են, կամ գոնե քաղաքականապես ակտիվ չեն և իշխանության ավելի ստույգ Նիկոլ Փաշինյանի դեմ երբեք որևէ խոսք չեն ասել, գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է, Վահագն Խաչատուրյանը 2020 թվականին թեկնածուական թեզ է պաշտպանել հանրային ռեսուրսների կառավարման բարելավման հիմնական ուղիները Հայաստանում թեմայով։ Նրա գիտական ղեկավարը եղել է տնտեսագիտության դոկտոր, Պետգուիքի կառավարման վարչության պետի նախկին տեղակալ Աշոտ Մարկոսյանը։ Իր գիտական թեզում Երևանի նախկին քաղաքապետ, այժմ Հայաստանի նախագահ Խաչատուրյանը գրել է, որ Հայաստանի ջրային ռեսուրսները կարող են մեր հանրապետության եկամուտների ավելացման աղբյուր հանդիսանալ և դարակազմիկ վերլուծություն ու առաջ չարկի արել, ջուր վերցնել Սևանա լճից և այն հիմնականում արտահանել խողովակաշարով միջև Պարսից ծոց։ Սա 90-ականներին Հայաստանը ջերմուկով պահելու կամ էլ 60-ականներին Սևանի մակերեսը փոքրացնելու թեզի շարունակությունն է, գրում է Թերթը։ Իրավունք Թերթը գրում է, բավականին սիմվոլիկ իրավիճակ է ստեղծվել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան համար։ Բոլորովին վերջերս Իսակովի փողոցի այն հատվածում, որտեղ տեղակայված է դեսպանատունը, իրականացվել էին ասֆալտապատման աշխատանքներ, սակայն պարզվում է ջրատարների հետ կապված խնդիր է ծագել, և ասֆալտն է փչացել, և հողն է փախչում դեսպանատան ոտքերի տակից։ Այս հատվածում իրականացվող անվերջանալի բարեկարգման աշխատանքներն իսկական պատուհաս են դարձել երթևեկության համար, գրում է Թերթը։